Բան Մանուկյան, Սուրեն Պապիկյանը քիչ առաջ պաշտպանության եւ անվտանգության հանձնաժողովում ներկայացրեց պաշտպան հայրենիաց ծրագիրը, որը գալիս է փոխարինելու 2017 թվականին ներդրված ես եմ ծրագրով։ Հիմնավորումն այն է, որ այդ ես եմ ծրագրով ընդամենը երկու ծառայող կա, որոնք այս մյուս տարի հունվարին արդեն զորացրվելու են եւ դա գրավիչ չէ, իմայրեն գրավիչ են դարձում դարձնեն։ Դուք ինչպես եք այս ծրագիրը գնահատում եւ նաեւ ակնկալվում են դիմության մասնակցությունը հանձնաժողովում, ասում են ուր են չեն գալիս մասնակցեն։ Պաշտպան հայրենիաց ծրագիրը իրականում նորություն չի, Արցախի պաշտպանության բանակում արդեն վաղուց դա գործարկվել է եւ արդյունավետ է, բայց հիմնավորումը, որը պաշտպանության նախարարությունը սա նախաձեռնել է, խիստ տարօրինակ է։ Դիցուք նայեք, ես եմ ծրագիրը 2017-ից ներդրվել է 4 տարի։ Հիմա պայմանականում ասում Սուրեն Պապիկյան, Սուրեն Պապիկյանից առաջ ուրիշ պաշտպանության նախարար էր եւ այլն։ Այս կառավարության ժամանակ 4 տարի հետո գալիս ասում են, գիտեք, այդ ծրագիրը տապալվել է։ Լավ, 4 տարի ես չեմ եղել, չէ՞, պաշտպանության նախարարը։ Այս իշխանությունը եղել։ Այդքան ոչ թե տապալվել է, այլ այս իշխանությունը տապալել է ես եմ ծրագիրը տարբեր պատճառներով։ Չի խրախուսել, չի քարոզել, հազար մի տեսակ այլ պատճառներ կա։ Նաև պետք է նկատի ունենք իրավիճակը փոխվել։ 2 տարի շարունակ Հայաստանի զինված ուժերը պատերազմական վիճակի մեջ են։ Պատերազմ չի հայտարարվում, բայց անվտանգային պատերազմական վիճակի մեջ են։ Եվ այս առումով պետք է արձանագրենք մի բան։ Այո, շատ անհրաժեշտ է նման նախադրություն։ Երկրորդը, այս իշխանությունը տապալել է նախկինում գործարկված եւ բավականին հաջողված ծրագրերը, ու նաեւ մի կարեւոր մանրամասն։ Հիմա 1-2 նախաձեռնությունը պաշտպանության նախարարության կողմից աստող 2 տարվա ընթացքում բանակում բարեփոխում իրականացնելու նախաձեռնություններ կան, բայց ամբողջ սա դրանից է։ Բայց ամբողջ խնդրը հետեւյալն է. 2 տարի այս իշխանությունը, նույն Սուրեն Պապիկյանը 2022 թվականի փետրվարին խոսում էր բանակում ռազմավարական բարեփոխումների իրականացման ռազմավարության մասին։ Մինչև հիմա այդ ռազմավարությունը չկա։ Եվ երբ որ դու ընդհանուր գլոբալ ռազմավարությունով չես պատկերացնում ինչպիսին է քո զինված ուժերը, այստեղ մի դրվագ ես փոխում, այնտեղ մի դրվագ ես փոխում, դու հեռահար նպատակ չես կարող իրականացնել։ Նաև մի բան կուզեմ հիշեցնել։ Հայրենիաց պաշտպան ծրագիրը, երբ որ հանրային քննարկման ներկայացվեց այդ աղմկահարույց 24 միլիոն, ես կոչում էի փրկագնով ծառայությունից ազատվելու այդ նախաձեռնության հետ մեկտեղ, հիմա ո՞ր է 24 միլիոնի նախաձեռնությունը։ Հիմա ինչի՞ պաշտպանության նախարարությունը չի ասում, որ ժողովուրդ սխալվել ենք, թերի նախագիծ էինք բերել, դրա համար հանրային լայն քննադատության պատճառով դա հանել ենք։ Սա էլ պետք է նկատի ունենան, այս նախագծի մեջ կար նաև 24 միլիոնի հարց։ Մանուկյանից եք կարծում, բայց պաշտպան հայրենիացը կլինի պատճառ սենց խրախուսվելու տարբերակ, որ զինծառայողները նախընտրեն պայմանագրային զինծառայողները։ Ես նորից եմ կրկնում, պաշտպանության բանակի փորձը ցույց տվեց, որ կերսագործուն նախաձեռնությունը, բայց նաև պետք է նկատի ունենալ, ցավոքսրտի պատասխանատվությունը թույլ չի տալիս շատ հաճախ փակագծեր բացել, բայց իրականում առաջնագծի վիճակը, կահավորման վիճակը, ընդհանրապես նյութատեխնիկական ապահովությունը կարևոր գործոններից են մարդուն խրախուսելու, ծառայության գնալու, թե չէ։ Այսօր մենք ցավով պետք է արձանագրենք, որ այս իշխանության քաղաքականության, նաև այդ ռազմավարության բացակայության պատճառով մենք համակարգված զինված ուժերից դարձել ենք ջոկատներից բաղկացած ինչ որ միավոր, եւ հիմա նույնիսկ իշխանությունը քարոզում, ջոկատ են կազմել, գնացել են առաջնագիծ, ջոկատ են կազմել, գնացել են առաջնագիծ, ջոկատներով հայկական բանակը եղել է 92 թվականին, երբ որ ձևավորվել է պաշտպանության բանակ, երբ որ պաշտպանության զինված ուժերն են ձևավորվել, հիմա 30 տարի մենք նահանջ ենք արձանագրել, ցավալի նահանջ ենք արձանագրել, եւ ուղղակի աչկակապություն է այս շոուները, որ կան, չեմ, հրաձգության դասընթացներ եւ այլն։ Զինված ուժերի կրկնում եմ բարեփոխումների ռազմավարության չգոյության պայմաններում, չոր պատգամավոր լինի, լրագրող լինի, տանեն հրաձգության դասընթացների, մենք այդպես, չեմ, լավնա, բայց երբ որ դարձնում ես թիվ 1 հարցը, 1 շաբաթ է,
Պաշտպանության նախարարության խոսույթը հետ է, հրաձգության դասընթացներ, զինված ուժերը պետք է բարեփոխել, ոչ թե քաղաքացիական անդամ, այո, դա էլ պետք է լինի։ Բայց ոչ թե ամբողջ քո ռազմավարությունը դարձնես, ես Հայաստանի քաղաքացիներին սովորեցնում եմ ավտոմատից կրակել։ Նորից եմ կրկնում, պաշտպան հայրենիացը մի փոքր դետալ է։